Լավ Սար կառուցապատող ընկերությունը նախատեսում է իր միջոցներով բազմաբնակարան բնակելի համալիր կառուցել Մարտունի քաղաքում։ Համալիրի նախագիծը ներկայացվել է մարտունեցիներին, նորակառույցը զբաղեցնելու է 7 հեկտար տարածություն և ըստ նախագծողների ընտրվել է բավականին շահեկան տարածք։ Տարածքը գտնվում է Մարտունի քաղաքում, Գետապնյա 2-րդ փողոցի հարևանությամբ։ Տարածքը, եթե նայենք Մարտունի գետն է, գետի կողքը Գետապնյա 2-րդ փողոցը, տարածքը համայնքի նկատմամբ ունի շատ նպաստավոր դիրք, քանի որ այս տարածքում է նախատեսված Թումո կենտրոնի, ֆիթնես կենտրոնի, մարզադաշտերի, ֆուտբոլի ակադեմիայի շենքերը, հարևանությամբ է գտնվում Մարտունի բժշկական կենտրոնը և ստորև ներկայացված է մեր թաղամասի գտնվելու վայրը։ Ըստ նախագծի նախատեսվում է կառուցել 7 վերգետնյա և 1 ստորգետնյա հարկերով 9 բազմաբնակարաններ, 2 և 3 սենյականոց։ Առաջին հարկերը ծառայելու են որպես հասարակական, իսկ մնացած 6-ը բնակելի տարածքներ։ Բնակարաններն ապահովված են լինելու կոմունալ բոլոր հարմարություններով։ Բոլոր առաջի հարկերում հասարակական տարածքներ են, իսկ երկրորդ հարկից սկսված արդեն ներկայացնում ենք բնակելի հարկերը։ Յուրաքանչյուր հարկում նախատեսվում է 7 բնակարան։ Այս սխեմայով ներկայացված է բնակարանները իրենց մակերեսներով։ Նշենք, որ բոլոր բնակարանները ունեն լիարժեք օդափոխություն, արևահարում, ապահովված են բոլոր նորմատիվային պահանջները, թե հակահրդեհային առումով, թե լուսավորության առումով։ Բազմաբնակարան բնակելի համալիրն ունենալու է մանկապարտեզ, մանկական խաղահրապարակ, ամֆիթատրոն, մարզադաշտ։ Կառուցապատման արդի չափորոշիչներն ու պահանջները բավարարող համալիրի կառուցման անհրաժեշտությունը ընդգծել է Գեղարքունիքի մարզպետը։ Իրականում սա իմ ցանկությունն է, որ մենք Մարտունիում մի նոր թաղամաս կառուցենք։ Մենք ունենալու ենք այդ բոլոր կենտրոնները մեկ տեղում և հարակից թաղամաս ունենալը վստահ եմ, որ նորաստեղծ ընտանիքներին կամ երիտասարդ ընտանիքներին նոր հնարավորություն կտա իրենց քաղաքում, Մարտունի քաղաքում մայրաքաղաքային պայմաններ ունենալ և ապրել։ 1 քառակուսի մետրը 350.000 դրամ արժողությամբ բնակարանները գնման իրավունք ստացած անձանց տրամադրվելու են եկամտահարկով, 20% կանխավճարով և մինչև շինարարության ավարտը գումարի անտոկոս տրամադրմամբ։ Մարտունի համայնքի բնակիչներին նախագիծը ներկայացնող առաջին հանդիպմանը հաջորդելու է ևս մեկ հանդիպում արդեն դեկտեմբերի 24-ին, հասկանալու համար կա արդյոք նման համալիրի պահանջարկ։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։